չին եթերում դասարան TV-ն է։ Ձեզ հետ են Մարիաննա եւ Նարեն։ Այսօր մեր հերոսներն են Նարեն, Դավիթը եւ Դանիելը։ Նրանք սովորում են Արևմտյան դպրոց Բաղդասի 3-րդ դասարանում։ Դանիելը մեր դասարանի ամենավարդ տղաներից մեկն է։ Նա շատ ընկերասեր է։ Եթե ընկերներից մեկին նեղացնում են, նա շատ արագ օգնության է հասնում։ Դանիելի նախասիրությունները բազմազան են։ Նա տարբեր սպորտաձևերի է հաճախում, եւ լողում է, եւ բարբայ է գնում։ Դանիելը շատ երաժշտասեր տղա է, հաճախում է դհոլի եւ պարի։ Նա սիրում է վազել, լողալ, հեծանիվ վարել, հաղթարել ամենադժվար բարձունքները։ Դանիելը դպրոց է գալիս իր սկայբորդով։ Նա շատ վարժ է վարում, շատ լավ պահում է հավասարակշռությունը այդ սարքի վրա։ Նա ունի շատ բարի սիրտ, կամեցող է ու սրտաբաց։ Նարեի շաբաթվա բոլոր օրերը շատ հագեցած են։ Նա հաճախում է շախմատի, պարի, կավագործության եւ գեղասախքի։ Բոլոր խմբակներին մասնակցում է մեծ հաճույքով եւ մեծ պատասխանատվությամբ է մոտենում դպրոցում իրականացվող բոլոր նախագծերին։ Նարեն նաեւ շատ է սիրում երգել։ Նա մեր դասարանի գրքասերն է, իր բոլոր տոներին գիրք է նվեստանում։ Կարդացել է Վինի Փու, Փոքրիկ Իշխանը, Փոքրիկ Տիկինները, Հայդին, Երկարագուլպա, Պեպին գրքերը։ Շատ է սիրում նկարել, ծեփել, եթե ազատ ժամանակ չի կարդում, ապա նկարում կամ թղթից հետաքրքիր ապլիկացիաներ է անում։ Հետաքրքիր է նաև Նարեի ու իր հայրիկի կապը։ Երբ հայրիկը դպրոց է գալիս, Նարեի դեմքը սկսում է ուրախությունից փայլել։ Դավիթը մեր ամենակենդանասեր տղան է։ Նա շատ է սիրում կենդանիներ, երազում է շուն ունենալ։ Երբ շուն է տեսնում, իր ուրախությունը չի կարողանում թաքցնել։ Դավիթը ընկերություն անում է բոլորի հետ, սակայն առանձնահատուկ վերաբերմունք ունի Արթուրի եւ Աննայի հանդեպ։ Արթուրի հետ ընկերություն է անում մանուկ հասակից։ Նրանք միասին հաճախել են նույն մանկապարտեզը։ Միայն դպրոց ընդունվելուց հետո են իմացել, որ սովորելու են նույն դասարանում։ Դավիթը շատ պատասխանատու է եւ ունի անհանգիստ բնավորություն։